Մենք պետք է ասենք ամբողջ աշխարհը իմանա, որ Կովկասում կա հայ ժողովուրդ, որը քրիստոնեությունը ինքն անցուն է։ Դա միայն մեզ ճանաչում է տալի, հզորություն է տալիս, ուրիշ ոչ մի բան։ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ Հատիս լեռան գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի հուշարձանային համալիրի աշխատանքները շարունակվում են անկախ նրա կալանավորումից։ Հիշեցնենք, որ Գագիկ Ծառուկյանը այս պահին կալանավորված է, նրա քաղաքական թիմակիցներն ու ընդդիմադիր մի շարք գործիչներ պնդում են, որ կալանավորումը անհիմն է եւ կրում է քաղաքական հետապնդման բնույթ։ Մինչ այդ իրավապահ մարմինները գործի շրջանակում ներկայացրել են իրենց մեղադրանքները, իսկ հարցը շարունակում է մնալ հանրային եւ քաղաքական քննարկումների կենտրոնում։ Ծառուկյանը ասեմ արդարությունը հիվանդանում է, բայց չի մահանում։ Այս ֆոնին Արմլուրը տեղեկացավ, որ Հատիս լեռան գագաթին իրականացվող շինարարական աշխատանքները չեն դադարեցվել։ Մեր տեղեկություններով աշխատանքները ընթանում են նախատեսված ժամանակացույցով։ Ավելին, Արմլուրի աղբյուրների փոխանցմամբ արդեն պատվիրված է նաև Նոյան Տապանի կրկնօրինակը, որը նախատեսվում է տեղադրել Հիսուս Քրիստոսի արձանի հարևանությամբ որպես համալիրի կարևոր բաղադրիչներից մեկը։ Մեր տեղեկություններով Նոյան Տապանի կրկնօրինակը հնարավոր է պատրաստ լինի մինչև 2026 թվականի ավարտը, իսկ ամբողջ հուշարձանային համալիրի շինարարական եւ բարեկարգման աշխատանքները նախատեսված է ավարտել 2027 թվականին։